Հայդերի ընկերներ, եթե ձեր քվեի շնորհիվ ես դառնամ վարչության անդամ, ինչ իմ անունը Մարիա է Կարապետյան, ինչպես պարոն Հովակիմյան ներկայացրեց, ես վարչության անդամի տեխնացան։ Եթե ձեր քվեի շնորհիվ ես դառնամ վարչության անդամ, ինչ ազդեցություն կարող է դա ունենալ քաղաքացիական պայմանագիր կուսակցության գործունեության վրա։ Ահա այս հարցին է պատասխանելու իմ ելույթը։ Ինչպես իմ գործընկերներից մի քանիսը արդեն նշել են, քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետագա զարգացումը և հաջողությունները առանցքային նշանակություն են ունենալու Հայաստանում քաղաքական դաշտի կայացման և ժողովրդավարության ամրապնդման համար։ Իսկ կուսակցության զարգացումը և հաջողությունները մեծապես կախված են լինելու կուսակցության ամենօրյա գործունեության մասին վարչության կայացրած որոշումներից։ Կարևոր է, որ այդ որոշումները արտացոլեն են կուսակցության անդամների մոտեցումները իրենց բազմազանության մեջ։ Այդ կերպ ասած, կարևոր է վարչության ներկայացուցչականությունը։ Եվ հետևաբար, եթե հաջորդիվ շարադրված ինքս իմ մասին արած դատողությունները արձագանք են գտնում նաև ձեր պատկերացումների մեջ, ապա ընտրվելու պարագայում ես կկարողանամ ներկայացնել նաև ձեր ձայնը։ Իմ ինքնության անբաժանելի մասը լեզվաբան լինելն է։ Սա ազդում է նրա վրա, թե ինչպես եմ ես տեսնում մարդուն և աշխարհը։ Իմ խորին համոզմունքն է, որ լեզվից դուրս չկա իրականություն։ Եվ մարդիկ անվերջ ստեղծում և վերարտադրում են իրականությունը իրենց լեզվի միջոցով։ Այս գուցե ծայրահեղական և հաստատ փիլիսոփայական դատողության գործնական հետևանքը այն է, որ ես երկխոսությունը առաջնային եմ համարում։ Ես նաև կոնֆլիկտաբան եմ։ Սա նույնպես խոր ազդեցություն ունի իմ ընկալումների, խոսքի և գործողությունների վրա։ Իմ խորին համոզմունքն է, որ կոնֆլիկտը մարդու էության և մարդկային հանրությունների անբաժանելի մաս է։ Մենք չենք կարող խուսափել կոնֆլիկտից կամ զսպել այն։ Մենք պարզապես կարող ենք կոնֆլիկտը դարձնել ավերիչ կամ ստեղծարար ուժ։ Այս երկու ինքնությունները ազդում են նաև նրա վրա, թե ինչպես եմ ես տեսնում քաղաքականությունը։ Չկա ժողովրդավարություն առանց կոնֆլիկտի և երկխոսության։ Ժողովուրդը չի կարող լինել միատարր։ Եթե այն այդպիսին է պատկերվում, ուրեմն մենք գործ ունենք ճնշող և լրացնող ուժերի, այն է ավտորիտարիզմի հետ։ Իզմերի մասին։ Ես կարծում եմ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը չպետք է տեղավորի իրեն դասական իզմերի մեջ։ Դրա պատճառներից մեկը իհարկե այն է, որ ժամանակակից քաղաքականության և այն ուսումնասիրող գիտությունների մեջ միտում կա համարել, որ ավանդական մոտեցումները, ինչպիսիք են ազատականությունը կամ պահպանողականությունը կամ սոցիալիզմը, պատշաճ չեն արձագանքում քաղաքական խնդիրներին։ Դրանք գուցե օգտակար են միմյանց արագ հասկանալու և վերլուծության համար։ Սակայն դրանք գաղափարներ են, որոնք սահմանափակում են մեր քաղաքական մտածողությունը և գործողությունը։ Դրանք ստեղծում են քաղաքական ճամբարներ, գաղափարների էքսկլյուզիվ փաթեթներով և սահմանում, թե հատկապես ինչպես և ինչի շուրջ մենք պետք է քաղաքական կոնֆլիկտի մեջ լինենք։ Բայց բոլորս էլ համաձայն ենք, չէ՞, որ ժողովրդավարությունը գործընթաց է, այլ ոչ թե ուտոպիստական դաշնակցություն։ Եվ ուրեմն հատկապես այս փուլում, երբ Հայաստանը ժողովրդավարության սկզբունքների ամրապնդման խնդիր ունի, մենք գտել ենք քաղաքական գործունեություն վարելու ամենաօգտակար մեթոդը։ Մեր քաղաքականությունը քննական վերլուծության է ենթարկում երևույթները և դիտարկում դրանք ոչ թե մեկ տեսության դիտանկյունից, այլ բազմակողմանի, հաշվի առնելով նաև, թե այդ երևույթը ինչ գործընթացների արդյունք է։ Մեր հանրությունը կրում է աղճատված սոցիալիզմի ժառանգությունը, այդտեղից բխող բոլոր հետևանքներով։ Մենք կրում ենք նաև կապիտալիզմի աղճատված տարբերակի ժառանգությունը, դրա բոլոր հետևանքներով։ Մեր քաղաքական ուժի խնդիրն է հաղթահարել այդ ժառանգությունները և հասնել նախ և առաջ որոշումների կայացման լծակների արդար վերաբաշխման։ Այս մոտեցման մեջ մեր քաղաքականությունը գործիք է, որը նախ պետք է վերլուծի և քննադատի գործող համակարգերը, իդենտիֆիկացնի գերիշխող ձայներն ու շահերը և բոլոր ճնշված իմռեցված ձայները, շարունակի զորեղացնել վերջիններիս մասնակցությունը քաղաքականության մեջ։ Ես կարծում եմ, որ ժամանակի ու տարածության մեջ ցանկացած պահի այս վարժությունը նորից ու նորից պետք է անել յուրաքանչյուր իրավիճակին հարմարեցված քաղաքականություն վարելու համար։ Սակայն ես ունեմ մի անհատական իզմ, որը ազդում է իմ քաղաքական ընկալումների, խոսքի և գործողությունների վրա, և դա ֆեմինիզմն է։ Ինչ է սա նշանակում։ Ես կարծում եմ, որ կան հատկանիշներ, որոնք ավանդաբար կառուցվում կամ դաստիարակվում են որպես տղամարդկային կամ կանացի։ Ինտելեկտը, զգոնությունը և կամքը սովորաբար վերագրվում է տղամարդկանց, զգացմունքները, խնամքը և ինտուիցիան կանանց։ Ինքնուրույնությունը և ինքնիշխանությունը սովորաբար վերագրվում է տղամարդկանց,
փոխկախվածությունն ու փոխվստահությունը կանանց։ Մրցակցությունն ու տիրապետությունը սովորաբար վերագրվում է տղամարդկանց, զիջողականությունը կանանց։ Սա իհարկե չի նշանակում, որ շատ չեն այն տղամարդիկ և կանայք, ովքեր դրսևորում են այս հատկանիշները անկախ նրանից դրանք վերագրվում են իրենց տեսակին, թե ոչ։ Խնդիրը այն է, որ այդ հատկանիշների մի հավաքածուն ավելի շատ է ազդում որոշումների կայացման և բերում հաջողության, քան մյուսը։ Իսկ ֆեմինիզմը բաց հրավեր է բոլոր մարդկանց ազատորեն ընտրելու և կերտելու իրենց մեջ հատկանիշների այն բույլը, որը նրանց հոգեհարազատ է, և իրավունք ունենալու դրանք դարձնել որոշումների կայացման գործոններ և հաջողության բերող հատկանիշներ։ Եվ որպես ամփոփում, որքան էլ որ մեզ միավորում են նույն ծրագիրը և համանման մղումներն ու երազանքները, կարևոր է, որ վարչությունը ներառի տարբեր ձայներ և մոտեցումներ։ Եվ հետևաբար ես ցանկանում եմ մասնակցել կուսակցության ընթացիկ գործունեությանը առնչվող որոշումների կայացմանը որպես կուսակցության կին քաղաքական գործիչ, որպես կուսակցության նոր անդամ, որպես ազգային ժողովում ներկայացված կուսակցության անդամ։ Ինձ համար կարևոր է մեր կուսակցության ծրագրի թեզերի հանրայնորեն ել ավելի ճանաչելի և համակրելի դարձնելը։ Դրանց մեջ ինձ համար ամենակարևոր թեզերն են անհատի վերափոխման և հանրային վերափոխման միջև կապը, բռնության մերժման և ինչպես արդեն նկարագրեցի, կանանց ու տղամարդկանց հանրային կյանքում հավասար մասնակցության մասին թեզերը։ Իմ այս ելույթը ամենևին ծրագրային չէր և ամբողջովին արժեքային էր։ Ես կարևոր համարեցի ներկայացնելու այն գաղափարները, որոնք կառավարում են ինձ իմ մղումներում, իսկ թե ինչպիսին կլինեն կոնկրետ ծրագրերն ու գործողությունները, ձեր թույլտվությունն եմ խնդրում բանակցելու վարչության կազմում այդ հույժ կոլեգիալ մանրում։ Շնորհակալ եմ։ Չենց կասեմ բարձրացակից։ Սիրելի մարդ, ինձ հետաքրքրում է միայն այսպիսի փոքրիկ հարց, ինչքան հնարավոր է կա։ Որոնք են ժողովրդավարության այն 3 հիմնասյուները, որոնք քեզ համար շատ կարևոր են, և պետությունը որպես այդպիսին, ինչ կարևոր 2 հենասյուներով ես դու տեսնում։ Կարծում եմ, որ ժողովրդավարության հիմնարար սկզբունքներից առաջինը ազատ և արդար ընտրություններն են, երկրորդը իշխանությունների տարանջատումը 3 ճյուղերի, և երրորդը այնուամենայնիվ կվերադառնամ ելույթից և կկրկնեմ, որ կոնֆլիկտն է։ Ես կարծում եմ, որ իսկապես չկա ժողովրդավարություն, եթե չկա բազմակարծություն և այդ կարծիքների բախում։ Իսկ պետության հիմնասյուները առաջինը քաղաքացիությունը և այդ քաղաքացիների իրենց որպես մեկ ընդհանրություն երևակայելը։ Կարճ խնդրեցիք, կարճ եմ պատասխանում, եթե կցանկանաք կարող եմ ավելի մանրամասնել։ Ինչպես։ Ես չգիտեմ քո մոտեցումները ինչպես է, բայց իրականությունն այն է, որ մենք պետք է հասկանանք, որ ժողովրդավարության իրական 3 հիմնական սյուները, որը վերահենվում է, առաջինը ճիշտ է, որովհետև դա իսկապես ժողովրդավարությունն այն է, երբ հստակ հնարավորություն է տրվում մի րոպե, պետք է ճշտ եմ, լավ, ես չեմ ասել։ Բարավետ չի, հարց պատասխանա, ոչ թե երկրորդություն։ Բայց քննեմ, որտեղ բառնախոսի ժամանակացնեք ում եմ։ Շնորհակալություն, իմ ձեր ելույթում և նաև հարցի պատասխանում այն առանցքը կամ իրել այդ կոնֆլիկտն ես համաձայն եմ ձեր հետ, ես շատ ուրախ եմ, որ դուք կոնֆլիկտաբան եք, հարց հետևյալ։ Եթե ընտրվում եք վարչության անդամ, վարչությունը 21 անդամի մեջ առաջանում է ինչ-որ քաղաքական հարցի շուրջ լուրջ կոնֆլիկտ։ Ձեր մասնակցությունը և ազդեցությունը դրանում, և եթե նաև դուք եք այդ կոնֆլիկտի մասնակցական կողմը։ Շատ լավ։ Ես կարծում եմ, որ ժողովրդավարության 2 մոդել կա սովորաբար։ Մեկը դա մեծամասնության կառավարումն է փոքրամասնության կարծիքը հաշվի առնելով, բայց ինքը տեղի ունենում քվեարկություն, պարզ մեծամասնության կարծիքը հաղթում է։ Ինձ ավելի հոգեհարազատ է ժողովրդավարության 2-րդ մոդելը, որը կոնսենսուսի կառուցման վրա է հիմնվում։
Ես կառաջարկեի, որպեսզի վարչությունը այնուամենայնիվ տրամադրի այնքան ժամանակ, որքան անհրաժեշտ է, առավելագույն ոչ թե ամենանվաստ թվով մարդկանց համաձայնությունը ձեռք բերելու համար, այլ առավելագույն թվով մարդկանց համաձայնությունը ձեռք բերելու համար։ Դրա համար իմ նախընտրելի տարբերակ այնուամենայնիվ կոնսենսուսն է, ոչ թե ձայների պարզ մեծամասնության քվեարկությունը, եւ կնախընտրեի, որ այս մեթոդին դիմենք ընդհանրապես իմ ընտրվելու պարագայում առնվազն վարչությունում, դիմենք ընդհանրապես բացառիկ պարագաներում, իսկ մնացած դեպքերում փորձենք այնուամենայնիվ կոնսենսուս կառուցել։ Ես պատրաստ եմ, եթե չկարողանամ համոզել իմ գործընկերներին այն մոտեցման մեջ, որը ես եմ կրում, այնուամենայնիվ զիջել եւ հավասար կրել պատասխանատվությունը մեր ընդհանուր կայացրած որոշման համար։ Խրաչան, Մարիա ջան, արդյոք տեսնում եք այսօր այնպիսի հարթակ, որը կկառավարի կոնֆլիկտները հանրության մեջ եւ արդյոք դուք որպես կոնֆլիկտաբան ինչպիսին եք պատկերացնում վաղվա օրվա ձեր տեսլականը եւ ձեր հնարավորությունները նոր հարթակ կառուցելու երկխոսության մեջ, հանրային երկխոսության կայացման, որովհետեւ ժողովրդավարությունը հենց հանրային երկխոսությունն է, որ կա։ Շատ լավ, ինձ թվում է այդ թիվ մեկ հարթակ ազգային ժողովն է, որ այն ներկայացուցչական մանրին է, որտեղ եւ մարդկանց ընտրյալները կարող են ներկայացնել իրենց հայացքները եւ ցույց տալ կոնֆլիկտի բաժանարար գծերը։ Հանրային կյանքում նաև շատ կարևոր եմ համարում քաղաքացիական հասարակության դերը։ Ես կարծում եմ նաև հասարակությունն ունի մեր հասարակության մեջ բաժանարար գծերի շուրջ մարդկանց բանակցելու հրավիրելու մեջ։ Շնորհակալություն։ Նախ կարծում եմ, որ սերային գենդերային հավասարությունը սկսում է ընտրությունից, տղամարդկին տարբերությունը եւ հարցս։ Գոյությունն այսպեսի գաղափարներ, եզրույթներ, մարդու իրավունքների պաշտպան եւ կանանց իրավունքների պաշտպան։ Ձեզ դա զանազան չի թվում։ Ամենևին։ Ես կարծում եմ, որ մեր պատկերացրած իդեալական իրականության մեջ բոլոր մարդիկ առանց իրենց անկախ իրենց առանձնահատկությունների հավասար պետք է լինեն։ Այսինքն դա այն իդեալն է, որին մենք բոլորս ձգտում ենք։ Բայց քանի դեռ մեր իրականությունը չի ապահովում այդ իդեալը, մենք ստիպված ենք առանձին խմբերի համար իրավունքների յուրահատուկ փաթեթ մշակել։ Սա ճիշտ է օրինակ ազգային փոքրամասնությունների համար։ Եթե մենք ապրում ենք հանրություններում, որտեղ այնուամենայնիվ մեծամասնությունն է ղեկավարում եւ դեռևս այդ հանրույթը չի թևակողել այն փուլը, որ ազգային ինքնությունը մեծ նշանակություն չունենա, այսինքն դեռևս կարևոր է եւ քաղաքացու ինքնությունը չէ միակը, որը կանխորոշում է այդ մարդու իրավունքները այդ հանրույթում, հետեւաբար մենք պետք է պաշտպանենք թե մեծամասնության ինքնության իրավունքները, թե փոքրամասնության ինքնության իրավունքները։ Նույնը նաև վերաբերում է կանանց եւ տղամարդկանց։ Այն իդեալական հանրությունը, որին մենք ձգտում ենք, բնականաբար սեռի միջև տարբերություն պետք է որ չդնի։ Սակայն եթե ես նայում եմ մեր ազգային ժողովին եւ տեսնում եմ, որ ինչ որ մի կերպ այդտեղ այնուամենայնիվ տղամարդկանց ներկայացվածությունը եւ կանանց ներկայացվածությունը չի համապատասխանում հասարակության մեջ մեր զուտ թվային արկայությանը, ուրեմն այդտեղ ինչ-որ մի խնդիր կա, չէ՞։ Ինչու մեկը արգելել է։ Խնդիրը նրանում է, որ շատ հաճախ թղթի վրա մեկ իրականություն է արձանագրված, իսկ հասարակության մեջ գործում են անտեսանելի չնդոտներ նման հավասարության համար։ Ես կարծում եմ, որ կանանց ծանրաբեռնվածությունը իրենց կյանքում շատ ավելի մեծ է եւ նրանց զսպող սոցիալական պահանջները շատ ավելի մեծ են, որոնք երբ ոչնդոտում են անտեսանելիորեն, իհարկե ոչ իրավական տեսանկյունից, նրանց հավասար մասնակցությանը։ Մարիա ջան, շնորհակալություն շատ եզրույթիդ համար։ Ես նախ հարց ունեմ, ես նախ ուզում եմ ասեմ, որպես ընտրող ես կանանց ոչ պակաս շատ եմ ընտրելու որքան տղամարդկանց, որտեղ իմ կարծիքով ստեղ Հայաստանի Հանրապետությունում կանայք ավելի շատ ոչ կոմպրոմիսային են, քան տղամարդիկ։ Ես ճիշտ եմ, թե սխալվում եմ։ Բինեն, ես կարծում եմ, որ այն կանայք, ովքեր այս պարիտետությամբ Հայաստանում մասնակցում են քաղաքականությանը, իսկապես ոչ կոմպրոմիսային են։ Այսինքն նրանք, ովքեր այնուամենայնիվ ուժ են գտնում իրենց մեջ հաղթահարելու այդ անտեսանելի բարիերները,
իսկապես դրսևորում են այն յուրահատուկ հատկանիշները, որոնք անհրաժեշտ են հաջողության հասնելու համար։ Բայց մեր խնդիրն է նաև այդ կանանց, ովքեր կընտրեն, ապահովելու համար, որ կանայք նաև իրենց հատկանիշների մյուս բույլով կարողանան հաջողության հասնել։ Բոլոր չբացատրված հարցերի շուրջ պատրաստ եմ մինչև ժամանակ շատ։ Մարիա, դուք մեզ բոլորիս ներգրավեցիք ձեր ելույթով, կարծես թե դասախոսություն եք կարդում, եք մոռացանք ինչի համար եք դուք այստեղ։ Ամենալեւս ես ասեմ ձեզ, կանանց իրավունքների պաշտպանը Հայաստանում այդ տղամարդն է, որ առանձին ինչքան կուզեք դուք ունեցեք, բայց իրավացի եւ պաշտպանը այդ տղամարդն է։ Ես ձեզ խոստանում եմ դա այդպես է։ Իսկ դուք ընդհանրապես ասենք ինչ եք կարծում, այսպես մի հարց, ազգային ժողովը պարտավոր է, ավելի ճիշտ պարտավոր խոսքային չէ, անգամ եթե այն որոշումները, որ կայացնում է վարչությունը, եթե անգամ ազգային ժողովը ոչ բոլորն են ընդունում, պետք է ընդունեն այդ որոշումները, թե կարող են վերադարձնել ինչ-որ վարչությանը կամ այդ հակասություն դուք տեսնում եք այդտեղ, որ կարելի է լուծել ինչ ճանապարհով։ Շատ Ես այնուամենայնիվ թույլ կտամ հակաճառել ձեր առաջին արձանագրմանը, ես կարծում եմ, որ կանանց եւ տղամարդկանց իրավահավասարության վրա եւ իրականության մեջ մենք պետք է հասնենք նաեւ կանանց ինքնազորեղացման ճանապարհով։ Ես կարծում եմ, որ ցանկացած մարդկային խմբի կարիքների եւ երազանքների մասին ամենալավը կարող է խոսել հենց այդ մարդկային խումբը, բայց ես ողջունում եմ անշահ այն բոլոր իմ կուսակից ընկերների եւ նաեւ հասարակության մեջ այն բոլոր տղամարդկանց, ովքեր իրենց համարում են կանանց իրավունքների ջատագովներ, ես նրանց համարում եմ իմ դաշնակիցները։ Երկրորդ հարցի կապակցությամբ հենց այսօր ազգային ժողովից օրվա ավարտին ես հանդիպեցի իմ ոչ կուսակցական, բայց խմբակցության գործընկերներին եւ իզմերի մասին թեթևակի զրույց ունեցանք եւ նրանցից մեկը ասեց, այն լավ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը չունի իզմեր, դա նաեւ ինձ ալիս համապատասխան ճկունություն լինելու խմբակցության անդամ։ Անկեղծորեն եմ ասում, խմբակցության մեջ մեր ամենօրյա շփումների մեջ իսկապես էական չի, թե ով է քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ եւ ով ոչ, երբեմն մենք նույնիսկ մոռանում ենք կամ չգիտենք էլի սկզբանե ով է արդեն անդամակցել կուսակցությունը, իսկ ով նախընտրել է լինել ոչ կուսակցության խմբակցության անդամ։ Մեր դաշինքի նախընտրական ծրագիրը շատ սերտորեն առնչվում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության ծրագրին։ Փիլիսոփայությամբ եւ արժեքներով նրանք նույնական են։ Եվ ես գործնականում մեծ արժեքային խնդիր կտեսնեմ այն բaragանում, եթե խմբակցության քննարկումները որպես արդյունք տան մի որոշում, որը հակասության մեջ է մտնում մեր կուսակցության արժեքների ու փիլիսոփայության հետ, որովհետև կնշանակի մենք շեղվել ենք խմբակցության ծրագրից, որն է փոխում է կուսակցության ծրագրից։ Այսինքն արժեքների ու փիլիսոփայության մեջ այդտեղ համահունչություն է հարկավոր եւ իսկապես որ տարօրինակ է լինելու։ Մենք մեծ ռեֆլեքսիայի առիթ պետք է ունենանք, եթե խմբակցությունը որոշի այն որոշում կայացնի, որը տրամաբանորեն հակասում է կուսակցության ծրագրին։ Եվ վերջի հարցերը սա։ Մարիան իզմերի մասին ուզում հարց տալ, ասացիք, որ դասական իզմերը չեն կարողանում արձագանքել եւ լուծումներ տալ խնդիրներին, որը անհրաժեշտությունը բախվում է, իսկ ֆեմինիզմը որպես տեսությունների համախումբ եւ շարժումների կարողանում է առերեսվել եւ լուծումներ տալ բոլոր խնդիրներին, կանանց հետ կապված, որոնք դու նաեւ քո խոսքի ընթացքում վերջացրեցիր։ Շնորհակալ եմ սարքից։ Նախ իսկապես որ ֆեմինիզմը շատ բազմաճյուղ ու տարբեր ուղղություններ ունեցող իզմ է, ինքն էլ միատարր չի ներսով, տարբեր մոդելություններ կան։ Ինձ համար դա ընդհանրապես եւս մեկ դիտանկյուն է, որով ես նայում եմ աշխարհին, որը ինձ այո, օգնում է ավելի լավ վերլուծել նաեւ այդ քննադատական մոդելությունը դրսեւորել իմ հանրության մեջ առկա երևույթների, բայց իհարկե համապարփակ միակ դիտանկյունը չի կարող լինել, այն նույնպես բավարար չի լինի իր ամբողջության մեջ։ Ես ավելի շատ իսկապես կողմնակից եմ առանձին երևույթները մենք նայենք, թե մեր հասարակության մեջ ինչ պատմամշակութային գործընթացների արդյունքներ են, ինչու է ստացել այդ արդյունքը եւ այնուհետեւ կրկին օգտագործելով տարբեր տեսությունների մեծ տված հնարավորությունը փորձել գտնելու թե ուր ենք ուզում մենք տեղաշարժել մեր հասարակությունը այդ կետից շարունակելով։ Այսպեսով